Ինչպե՞ս եք վերաբերվում Միքայել Սրբազանի 2 տարով ազատազրկմանը։ Սխալ երևույթ է, այդքան բան։ Լավ լի, վերջ ազատվի, ահա, Ուրեմն ճիշտ են արել։ Շատ վատ։ Չեմ կարող ասել։ Չեմ, даже չգիտեմ ով է։ Շատ վատ։ Շատ վատ, բան չունեմ էլ ասել։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Նշանակություն չունի հանցանքը ով է անում։ Ցանկացած մարդ պետք է պատասխանատվություն կրի։ Եթե իրոք հանցանք ա կատարել, կապ չունի ով է։ Բայց ի՞նչ հանցանք է կատարել Միքայել Սրբազանը։ Բռնության կոչը հանցանք չի։ Չեմ կարող պատասխանել, դժվար է ասելը։ Համաձայն եք այդ որոշման հետ։ Էդ էլ չեմ կողմնորոշվում։ Շատ բացասական։ Այդ մարդը ընդհանրապես պետական գործերի հետ կապ չուներ։ Սա տիպիկ, ոնց ասեմ, տեռոր է մեր եկեղեցու դեմ։ Ու այդ տեռորը կազմակերպել է մի սուբյեկտ, որը ժամանակավոր զբաղացնում է, ավելի շուտ չի զբաղացնում, ինքը ուզուրպացրել է վարչապետի աթոռը։ Շատ վատ են վերաբերվում։ Դա երևի այն վերջի կարմիր գիծն էր, որ միշտ զգուշացնում են, ասում են կարմիր գիծ։ Սա երևի այդ վերջի կարմիր գիծն էր, որին կարելի էր, ասենք, ձեռք մեկնել։ Ու ինքը մեկնեց իր կեղտոտ ձեռքերը դեպի մեր սրբությունները, ինչ ասեմ։ Ճիշտն ասած, ոչ մի ձև չեմ վերաբերվում։